Այդ առիթով ես արդեն բազմիցս նշել եմ, որ իմ վստահությամբ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին հետաքրքրում է առաջին հերթին, թե քաղաքական ուժերը, մասնավորապես ԲՀԿ-ն եւ հատկապես ԲՀԿ առաջնորդը, ինչ ջանքեր են գործադրում, ինչ գործողություններ են իրականացնում իրենց իսկ կյանքում, իրենց համար տեսանելի որակական փոփոխություններ իրականացնելու ուղղությամբ, այլ ոչ թե արարողակարգային, միջանձնյա եւ երկրորդական հարցեր։ Այնպես որ կարծում եմ այդ հարցի թեման արդեն փակված է վաղուց։ Ես չեմ հավատում այդ մենամարտին, որովհետև ովքեր շատ թե քիչ զբաղվում են քաղաքականությամբ, հասկանում են, որ ԲՀԿ կուսակցության ստեղծման պատմությունը գիտեն, բնականաբար նրա գործողություններն էլ պիտի հասկանան ինչի է պրոյեկտը։ Այդ կուսակցությունը պրոյեկտ է։ Ինչպես ուզում են, այնպես էլ տարբեր ժամանակներում օգտագործում են։ Ոչ լսել եմ, ոչ էլ հետաքրքրում է ինձ, ոչ ԲՀԿ-ն, ոչ ՀՀԿ-ն։ Թատրոն է, պարզապես ամեն ինչը նախօրոք պայմանավորված, ամեն ինչը բոլորը գիտեն ինչ պետք է լինի, ուղղակի խաղում են մարդիկ, ամեն մեկը մի հատ դեր են ստացել, խաղում են, ուրիշ բան չկա։ Երկուսին չեմ սիրում, երկուսին ատում եմ, չեմ ընդունում։